Ուշադրություն, ARTN եւ Նորալիք հեռուստաընկերությունները բոլոր ցանկացողներին հրավիրում են մասնակցելու հայ տաղանդ հեռուստատեսային մրցույթին։ Ինչպես համաշխարհային շատ ու շատ նախագծեր, հայ տաղանդը եւս նախատեսված է ձեր տաղանդը բացահայտելու համար։ Հայ տաղանդ նախագիծը նոր ուղի է, նոր բեմահարթակ, նոր հնարավորություն։ Հայ տաղանդ, որին մասնակցելով միգուցե դուք կկարողանաք գտնել ձեր ուղին դեպի բեմ, դեպի հեռուստատեսություն, դեպի կինո կամ դեպի միջազգային շոու բիզնես։ Հայ տաղանդ, յուրահատուկ հնարավորություն հայ հասարակության համար։ Դեռևս շարունակում է հայտագրումը։ Շտապեք զանգահարել նշված հեռախոսահամարով և գրանցվել մասնակցության համար։ Իդեպ հաղթողին, այսինքն ամենատաղանդավորին, սպասվում է խոշոր դրամական մրցանակ։ Եվ այսպես բոլոր մասնակիցներին հրավիրում ենք ներկայանալ առաջին լսումներին, որը կկայանա հունիսի 28-ին, շաբաթօրը, ժամը 1 PM-ից մինչև 6 PM, հասցեն 671 West Broadway, Glendale, California։ Եկեք, ցուցադրեք ձեր տաղանդը և դարձեք հաղթող։ Հայ տաղանդ։